Նշվեց արդեն, ընտրականորենց գիրքը նախատեսում է բազմաթիվ վերահսկողական մեխանիզմներ, արդեն տեղյակ ենք, որ այս ընտրություններին ևս եղել են տեսախցիկները մոտ 1500 տեղամասում, նաև լայն մեխանիզմ է դա, հնարավորություն է տալի ոչ միայն տեղամասում գտնվողներին վերահսկողություն իրականացնել, այլ նույն քաղաքացիներին տանը նստած հետևել քվեարկության ընթացքին։ Նաև հաշվի ենք առնում, որ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ տեղամասում կարող են լինել միաժամանակ երկու վստահված անձ տեղնացուներից, որը տարբերվում է թիմ ընտրություններից, որտեղ թիմ ընտրությունների ժամանակ լինում է մեկ վստահված անձ։ Դու դիտորդները գիտեք, լայն իրավունքներ և շատ քիչ պարտականություններ ունեն, ասենց ասեմ, նույնը վերաբերում է ԶԼՄ ներկայացուցիչներին, և շատ ուսումնասիրելով այսօր կայքերը տեսնում ենք հայտարարությունների մեծ մասը կամ ինչ-որ լուրերի մեծ մասը տալիս են հենց նույն ԶԼՄ ներկայացուցիչները, այլ ոչ թե վստահված անձի կամ դիտորդները, նո կամ հանձնաժողովի անդամները։ Նաև պետք է հաշվի առնենք, որ հանձնաժողովի տեղամասային ընտրական հանձնաժողովների անդամները բաղկացած են ազգային ժողովում խմբակցություն ունեցող կուսակցություններից, որոնք այսօր ևս բոլորը հանդիսանում են թեկնածու, թեկուզ հանձնաժողովները չեն ներկայացնում իրենց նշանակող կուսակցություններին, բայց դա ստեղծում է լայն վերահսկողական մեխանիզմ, և մեկը մեկին վերահսկելով, մեկը մեկին ստուգելով գործընթացը կատարվում է բավականին նորմալ վիճակում։ Նույնը տեղի կունենա և հույսով եմ ամփոփման ժամանակ, որին նաև բացի նշված անձանցից կարող են մասնակցել թեկնածուները, յուրաքանչյուր կուսակցությունից մեկ կամ կուսակցության դաշինքից մեկական թեկնածու, որը զերծ կպայի այն խոսակցումներից հետագայում, որ ինչ-որ քվեաթերթիկներ փոխանակել են, փոխել են, տեղափոխել են, չգիտեմ, այդ խոսակցումներից իսկվում է չի լինելու, հաշվի առնելով այսօրվա, ես կասեի, մինչև այս պահը ոչ այնպիսի լուրջ խախտումների մասին, որոնք որ կարող էին արձանագրվեին, փառք Աստծո ամեն ինչ նորմալ է տեղի ունենում, գիտենք արդեն բոլորս, և ինչու՞ չէ նույն ընտրողները ահազանգում են որոշ չասեմ խախտումների մասին, այլ միջադեպերի մասին, կամ գնացել են տեղամասին, ինչ-որ բան ականատես են եղել, կամ իրենց իրավունքն է խախտվել, և իրենք բարձրաձայնում են, նույն զանգարում են կենտրոնական դրական հանձնաժողովի թեժ գծին, ազանգեր են անում ոստիկանություն, նույն դիտորդական ալակելությունները այցելում են տեղամասեր նույն քաղաքացիների ազանգերի պատճառով։ Եթե բոլորը իրենց տեղերում կատարեն իրենց աշխատանքը ճիշտ, չչարաշահեն իրենց իրավունքները և պարտականությունները, չգերազանցեն իրենց վրա դրված պարտականությունները, սենց ասեմ, հույսով եմ ամեն ինչ բնական ընթացքով մինչև ժամը 20:00 կավարտվի, և դրանից հետո ամփոփումը։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, այս պահին այսքանը, մեր հաջորդ զրուցակիցը կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի տեղակալն է, նրա հետ կխոսենք ազգային ժողովի ընտրությունների ժամանակ էլեկտրոնային եղանակով կազմակերպվող քվեարկության մասին։ Շնորհակալություն։